Ես արդեն հանել եմ այս դետալները, բայց դեռ աշխատում եմ, մտածում եմ, ճիշտն ասած, գծերի ուղղությունների, ու քանի դեռ ես էլ չեմ վերջացրել, ուրեմն մի երկու կարևոր բան եմ ուզում ասել, հիշեցնեմ, որ սա Corset Grazia հագուստն է, գծագրի հիմքի վրա ես հանում եմ երկու գծագիր, մեկը Grazia, մեկը Corset-ը, որը վրայից է լինելու։ Դրա համար այս գծագիրը ունիվերսալ է այդ առումով, եւ ներքնագծից կարող է կարել եւ, նու, ցանկացած տեսակի կորսետային հագուստ, այդպես ասեմ, ցանկացած տեսակի, որտեղ մենք կարող ենք միայն չաշկայի հատվածը գծագրել, ստանալ կրծքալ, ստանալ կիսա Grazia, ստանալ կիսա կորսետ, կորսետ ցանկացած երկարության եւ Grazia-ն։ Դե սա ամեն ինչը ոնց որ ստացվում է, ստանում ենք Grazia-ի գծագրի հիման վրա։ Ես ունեմ այստեղ այսպիսի դետալ, այս դետալը մոդելավորել կարելի է հետո, ոնց որ օրինակ ես հիմա ասեմ, ես հանել եմ սա, բայց գիտեմ, որ սեղմոնի կամ կտրվածքի ռելիեֆային կարի երկու կողմերը պետք է իրար հավասար լինեն։ Ես այդ հավասարումը արել եմ մոդելավորմամբ եւ ստացել եմ արդեն այդ գեղեցիկ կորգիծը, բայց կարող է այդ հավասարումը անել երկու տարբերակով։ Միանգամից այս գիծը իջացնեմ եւ այս դետալը հանեմ, որպես այդ մոդելավորված իջած գիծը, որտեղ այս գծերը իրար հավասար են, կամ էլ այս դետալը կարող էի չիջացնել, այլ ընդհակառակը սա բարձրացնել եւ ունենալ արդեն հենց այս մակարդակում, որտեղ մոդելավորման արդյունքով, եթե տեսնում եք, գիծը արդեն ստացվելու է գոտկատեղի մակարդակից միանշան ցածր։ Ես այդ հատվածը չափել եմ, սա կարում եմ աղջկա համար, չափել եմ աղջկա վրա եւ տեսա, որ ոչ մի բանի չի խանգարում, բնականաբար եթե ուզենայի, որ այն սկսեր հենց այս գծից, ապա ես այդ գիծը կընտրեի այս մեկը, այսինքն կընտրեի այնպես, որ վերջնական դետալի կարված պատրաստի վիճակում լիներ հենց գոտկատեղի գծում։ Բայց գոտկատեղի գիծը նորմալ է, որ իջեցված է, այսինքն դրան չի ազդել։ Այս գծագրից կարել եմ Grazia-ն ձգվող կտորից, չի ունենալու կոճկման տեղամաս, որպես այդպիսին, ոնց որ չիկ հագուստ է լինելու այս հատվածում կրկնակի, իսկ կորսետը լինելու է կապերով։ Կորսետի համար այս կոճկման տեղամասը 3 սանտիմետր գոտկատեղի շրջագծից հանած է, 60 եմ ընտրել, լինելու է կապեր եւ մի փոքր այսպես ստացվում են, որ կապերը այսպես շատ չեն հեռու գնալու, ահա այսպես հաշվի եմ առնում, որ կարող են ընթացքում, կարելու ընթացքում որոշվի, այսինքն կամ թողնեմ այնտեղ, որտեղ որ կա, ամենամեծ տարբերակը, եւ կարող են հեռվանալ, եթե ես որոշեմ, որ կապերի համար հարկավոր է դա, այդ դեպքում այդ ավելորդը ես կբաժանեմ գծերի վրա եւ կարող եմ նույնիսկ այստեղից հանել։